լեգիտիմությունը կորցրած Նիկոլ Փաշինյանի համար մնացել են վերջին ապավենը։ Եվ ԱԱԾ-ն եւ հայտարարությունը հաղորդագրություն է տարածում, որտեղ որ գիշերով կառավարության եւ ազգային ժողովի վրա հարձակվածների նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու մասին է խոսում եւ կապում է քաղաքական գործիչների եւ կուսակցությունների հետ, այդ նույն ԱԱԾ-ն նույն ենթուզիազմով չի հարուցում քրեական գործեր պարզելու համար, թե ինչպես եղավ ի վերջո, որ հանձնվեց Շուշին եւ Հադրութը, ինչպես եղավ, որ 44 օր շարունակ խափեցին հասարակությանը, Կամ ինչու այդ նույն ԱԱԾ-ն, որը որ կողմնակիցներ, աջակիցներ են նշում, չի լսում Նիկոլ Փաշինյանի երբեմնի բազմաթիվ աջակիցներին, ովքեր որ մեղադրում են այսօր Նիկոլ Փաշինյանին ոչ ավել, ոչ պակաս դավաճանության մեջ։